Սիրելիներ, ողջույն Նոր ալիքի եթերում դուք կրկին դիտում եք From Շուկան, որի շրջանակում մենք հայտնի հյուրի հետ գնում ենք շուկա եւ իր համար ընտրում ենք լուք։ Եւ այսօրվա մեր հայտնի հյուրն է ինֆլուենսեր Նինա Տիտանյանը։ Սա մի րոպե գա։ Բարև։ Ես մեր շուկայում հաց Ո՞նց ես քեզ զգում։ Լավ, դու ինչպես ես։ Շատ լավ, ոնց որ ինտեգրվել ես շուկայի միջին։ Շատ համեղ է ստե ամեն ինչ, հենց որ եկեք կերեք։ Այո, համեցեք գյուղմթերքի շուկա յուրաքանչյուր շաբաթ եւ կիրակի օրերին, չէ՞։ Մինչեւ երեկո աշխատում եք։ Առավոտից մինչեւ երեկո կարող եք գալ այստեղ եւ համեղ գյուղմթերք համտեսել։ Այո։ Իսկ դու հաճախ ես շուկա գնում։ Այո, շատ հաճախ եմ գնում շուկա, չի երևում ինձանին։ Իսկ այսօր ուր ես գնալու։ Ինչի համար ենք լուք հավաքելու։ Այսօր գնալու եմ նախկինիս հարսանիքին։ Օ։ Իսկ ինչքան գումար ես նախատեսել նախկինի հարսանիքի լուքի համար։ Կարծեմ ինքը այդքան չկա, որ ես իրան լուքի համար նախատեսեմ, բայց սիմվոլիկ ասեմ 20,000 դրամ։ Աթոռի փող եմ տալու։ Դա սիմվոլիկ է։ Հա, քիչ։ Շատ է։ Քիչ, 10,000, 10,000, չկա ինքը։ Գնանք 10,000-ով քեզ լուք գտնելու շուկայից։ Չէ, ապրես։ Մենք Երևանի լեգենդար շուկաներից մեկում ենք։ Դու այստեղ էլի եղել ես, թե չէ։ Ցավոք սրտի ոչ, բայց լավ առիթ էր գա եւ տեսնել, շատ եմ։ Առաջին անգամ մեծ շուքով է էլի մուտքը, միանգամից հաղորդում ենք նկարում։ Այո, շատ լավ մուտք ունեցա եւ ուրախ եմ, որ եկա, որտեղ միշտ լսել էի ու միշտ ցանկություն ունեցել եմ գալու, բայց չի ստացվել։ Շատ ես գնումներ անում։ Լսի, շատ-շատ, ով հիմնական իմ ծախսելը դա ինձ շոր գնելու մեջ ա։ Ինչքան հաճախ։ Դե, նայ, ես օրինակ առնում եմ սեզոնից առաջ, ասենք թե սեպտեմբերին առնում եմ աշնան համար, հետո բանին, դեկտեմբերին առնում եմ հունվար-փետրվարի համար ու տենց ամեն ամսվա սկիզբ։ Իսկ աքսեսուարներ սիրում ես։ Ընդհանրապես աքսեսուարներից մենակ ակնոցներ եմ սիրում ու ակնոցներ եմ օգտագործում։ Այստեղ հələ տես ինչ աքսեսուարներ կան։ Գիտես, այստեղ շատ հավես վինտաժային բաներ են։ Հա, ես տեսել եմ։ Օրինակ, այս ակնոցով կգնայիր նախկինիդ հարսանիքին։ Այս ակնոցով կարելի է գնալ, որտեվ սուքի եմ ես մասնակցում։ Տխուր առիթ է, կարելի է այս ակնոցները հագնել։ Իսկ շոփինգի սիրահար դարձել ես բլոգինգով զբաղվելուց հետո, որովհետև կա անհրաժեշտություն անընդհատ նոր հագուստով ներկայանալ, թե միշտ ես եղել։ Չէ, միշտ եմ եղել, բայց երբ որ ինձ համար հայտնաբերեցի մեր չափսերի խանութները։ Ես ֆիքսել եմ քո սթորիները Ամերիկայից։ Այո, ես հասկացա, որ ես շոպոհոլիկ եմ ու ես մտնում եմ հատուկ տենց կայքեր եւ ինձ անդադար շորեր եմ պատվիրում։ Մեջ մտար զուր, մի խանգար։ Մեր օպերատորը ջարդեց սա։ Ոչինչ, ոչինչ։ Հա, կներեք, միամիտ է։ Միամիտ է։ Արդեն լարվեցի։ Ես եմ։ Դե լավ, մի լար։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ է, լավ ենք, դուք ոնց եք։ Հա, մերսի շատ։ Սիրում եք Նինային։ Ոյ, շատ շնորհակալ եմ։ Նինա, արի, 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 հələ նայ։ Հա, այս իդեալական։ Օրինակ նախկինի հարսանիքին չարժի հարսի շորով գնալ, ինչու որ։ Արի հարսնենք ինչ արժի։ Ներեցեք, այս հարսի շորը ումն է։ Ինչ արժի։ Ձեր չեք նկարում ձեր։ 5000։ Բայց ես իմ վրա չի լինի։ Հեսա Օվսիկը գնում է վերցնի հագուստը, որպեսզի ես փորձեմ, հույս ունեմ, որ ինձ վրա կլինի։ Ուղղակի անելիքի մաքրում, ինքը կդառնա ուղղակի ճեպ ճերմակ հարսի շոր։ Հələ պահի տեսնենք այս հարսի շոր սազում։ Հələ մի րոպե։ Չի սազում ինձ։ Շատ է սազում։ Բայց մի քիչ փոքր է ինձ թվում, բայց ես նենց մեծ հաճիկով կհագնեի։ Բայց շուտով դա կլինի քո հագին, չէ՞ Նինա։ Այո։ Այստեղ գաղտնիք բացենք, որ մինչև մենք հիմա նկարում ենք այս հաղորդումը ու մինչև ինքը եթեր գնա, Նինան արդեն էլ այս տեսքով չի լինի։ Ոչ, այս շորը կհագնի։ Այս կազմվածքով իր վերջին նկարահանումն է։ Այո։ Նենց որ այս շորը ես կգամ կվերցնեմ։ Շուտով բոլորովին նոր Նինա ենք տեսնելու եւ գալու այս շորի հետևից։ Հատուկ այս շորի համար, չէ՞։ Բայց կախի էլի Ավսանն արդեն։ Լավ, Նինա ջան։ Так։ Թող Ավսանն կախի, բայց ես մտածում եմ մի քիչ ավելի ասենց սև գույնի հագ ոճի մեջ լինեմ, որպեսզի երևա ինչքան ջղային եմ ես այսօր։ Սև հագուստ ենք մենք փնտրում։ Դե չգիտեմ, դու պետք է ասես։ Դու պետք է ասես, քո նախկինն է, ինձ ինչ։ Ոնց քեզ ինչ։ Ես եկել եմ քեզ դիմել եմ որպես կարող է Բան, ես քեզ կօգնեմ։ Կարող է այսպիսի կրոքսեր հագնեմ, որպեսի հագիստ պարեմ։ Արժի որ Չէ, բայց հարմար կրոքս։ Կստացի շատ ռեստորանում չեն անում։ Հա, ռեստորանում են անում, այո։ Չարժի։ Մեր Նինայի հագով շոր ունեք։ Բարև ձեզ, իմ հագով շոր ունեք։ Ոչ ունենամ, հրաժակով կմտցնեմ։ Ա, ընտիր է։ Հələ դե ցույց տվեք, Սև ինչ ունեք։ գույնի շոր ինչ որ, սենց մուգ, հա։ Հա, ուզում սև շոր հագնեմ, որտեղ նախկինիս հարսանիքն է։ Իր նախկին ընկերոջ հարսանիքն է, ամուսնանում է։ Մի զարմացեք, պատահում է։ Կռակը։ Սիրուն ավելի։ Պիտի շատ Այո։ Դե սիրուն դե ինչ գնա։ ունեք, հələ ցույց տվեք նա։ Ինչի իրան ցույց տալ, որ դու սքի մեջ ես։ Հա, ես տխուր եմ։ Ոչ, ընդհակառակը ուրախ պետք է լինես, որ ինքը Ուրախ։ դժբախտանում է։ Հա, շատ։ Պետք է ուրախ լինես, որ Ինքը դժբախտանում է, չէ։ Հիմա կա մի բան, որ կարող Հա։ եք առաջարկել։ Ինձ առաջարկեցին այս թիկնոցը, օ, շատ լավն է։ Ես, օ, չէ, բայց չի լինում։ Հələ մի րոպե։ Հələ։ Չէ, չէ, չի լինում։ Ցավոք սրտի չեղավ։ Ինչ դուք ես ուզում։ Ես ուզում Լիլիթ Հովհաննիսյանի կլիպի պես լինի, որ Ա։ սառն է ամառս եւ դու համառս ինքը սենց սև շորով ա գալի։ Չէ, չենք նկարում ձեզ։ Մեզ ենք նկարում, մեզ։ Ուզում եք թե չեք ուզում։ Չէ, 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 չենք նկարում, չէ, չէ, չէ։ Դե ցույց տվեք, ինչ էիք առաջարկում։ Հələ նայեմ, բարև ձեզ։ Այդ ինքը շորտ էր, հա։ Հələ մի հատ կարամ։ Կարամ շորից։ Մատերիալն է։ Հա, մատերիալը շատ լավն է։ Կարամ վրայից հագնեմ։ Էս սա շատ լավն է, պրոստը ինձ թվում առաջի գիշերվա համար է։ Այո։ Հա, նախկինի հարսանիքին։ Այո։ Այն որ մնում են ընկերներ, Մենք ընկերներ ենք մնացել, բայց ես Ոչ։ Հա, դե իհարկե։ Կամ, այո։ Կամ ես սիրում եմ, կամ էլ ինչ ատում։ Ատում։ Մի րոպե, ես սենց հերուն Ինա շնորհքով աղջիկա։ Դե բա մարդիկ ինձ նորմալ ձևով են տվել, ես իրենց հետ չտամ նորմալ։ Ես օրինակ այս շորը շատ հավանեցի, բայց էլի իմ ռազմերով չի, բայց ցույց տամ նավսյակի շատ հետաքրքիր շոր է։ Իսկապես հարսանիք գնալու եք։ Հա, շատ։ Չէ, էս էլ չի լինի։ Չէ, էս իս լավը չի, ով սա նայ ճաշակը խնդրում եմ։ Ու ինքը ինձ լուք է հավաքում։ Մերզի ով։ Ինձ թվում է վերջում ես զառնավեսկա եմ հագնելու, որովհետև չեմ գտնել իմ Որովհետև չափսի շոր։ Այ տակինը տամ, թե Օ, չէ։ տակինը տուր, տակինը ավելի։ Ես մի հատ բռնի։ Ես ուզում եմ այս շլյապան գնեմ, ասեմ ինչի, բռնի։ Որպեսի տխուր գամ եւ այսպիսի շլյապայով։ Սառն է համառը եւ դու համառ ես։ Այ այս շլյապան ուզում գնեմ ես։ Կասեք ինչ արժի։ Հա, վсё։ 1000 դրամ անի։ Այս վերցնում ենք, հա մենք։ Վсё, գնեցինք մենք այս շլյապան։ Սառն է ամառս։ Ակնոցները սուր ա։ Խնդրեմ։ Հա, բայց ես ուզեմ նաև սա, բայց այս սրա հետ չի սաղում։ Մենք այլ ակնոց քեզ Հա, բայց ես ուզեմ սև լուք, հա, վсё, սև լուք ենք հավաքում։ Գնացինք։ Ես նախկինից համար Նվերել ենք նվերել ենք նայել, ես մտածում եմ էսի առնեմ։ Թանկա, լավ, չեմ ուզում էս առնել։ Ես գիտեմ ինչ եմ առնում իմ նախկինին։ Էս եմ առնում, որ գլ Էսի ճիշտ բան է, չէ, Այդ նախկին։ հարսին կարաս տան։ Սա նախկինի համար առնում ենք։ Կասեք ինչքան է սա։ Ձերի, ինձ սա նվիրեցի, որ հիմա Սա էս նախկին։ Սա անցեք։ Լավ նվեր ա, կարծում եմ կտպավորվես Այո։ եւ յուրահատուկ նվեր ա, այդպեսին ոչ ոք չի Չի նվիրի։ Կտարբերվես։ Սա իրա կնոջ համար եմ առել, որ ինքը խելոք չպայի իրա հետևից։ է Գրտնակի գնում։ ամուսնու։ Այո, գրտնակի ամուսնու։ Սենց շատ սիրուն վզնոց ենք այստեղ տեսել։ Հա, իմ դուրը Հələ գալիս է, որ դիր։ ես դեկոլտե հագնեմ, իհարկե վզից վրա չի հասնում։ Չէ, բայց Սխալ եմ հագե։ հակառակ։ Ինչ արժի սա։ Կմնա 8000 մեզ։ Չէ, 8000 կմնա, բայց շորը կարող է թանկ արժենա։ Չէ, այդքան թանկ։ Լավ, մենք վերցնում ենք սա։ Մենք կգնենք Մենք այս։ գնում ենք այս Մենք ռիսկ ենք գնում եւ կատարում ենք այս գնումը։ գնումը, այո։ Որ խնդրեմ այդ պարիկը կտաք։ Օ, շնորհակալ ենք։ Օ, ինչ հետաքրքիր է։ Հա, ես ուզում եմ այս պարիկը։ Հա։ Քո համար իմ արև 8000 դրամ։ Ոայ, այդ շորս դու 5000 10000 է մոտս ընդհանուր։ քո համար։ 5000 առնենք։ 5000 առնենք։ Չունենք 5000։ Մի քիչ էլ կիջնենք, մենք ուղղակի ամբողջ լուքի Գա։ համար 10000 ունենք։ 4500 դրամ։ 3 Կարող է իմ չափսի շոր ունենաք։ Յուբկա սև։ Չաղի։ Здравствуйте, девочки, а это что? А это мы первые схватили. Да, знаете, я сейчас скажу. Շոր եմ ուզում։ Можно снимать вас? Да, можно. У меня свадьба бывшего, я хочу, чтобы я была очень грустная в этот день. Չէ՞։ Չի սազում։ Так если бывший, надо радоваться. Ну я нет, я хочу в черном пойти, чтобы он видел, кого потерял. Поэтому у меня голубые волосы. Вы знаете Лилита Ованесяна? Սառն ամառը։ Եվ դու չեն ճանաչում։ Хорошо, спасибо вам огромное, это красиво. Իսկ այդ կանաչը։ Ուրա։ Այդ դիմացդ հենց անմիջապես։ Չէ։ Խի չէ։ Ինչ կանաչ իմ կապույտ մազերի հետ։ Չի հասկանում, որ ես Լիլիթ Հովհաննիսյանն եմ։ Ես Լիլիթ Հովհաննիսյանն եմ։ Սառն է ամառը, եւ դու համառ ես, ու ինձ հորսն է, դու չես ուզում, ցերեկս մութ է, ու մայրամուտ է, եւ ինձ տեսնել։ Այս Էս էլ չի լինի։ հանգիստ է լրիվ, բայց։ Հա, կգնամ իրանց մեջտեղը կպարկեմ գիշերը մեղրամսին։ Էս ոնց եմ չողոցել։ Լավ է։ Դուք չունեք Նինայի հագով հագուստ։ Է, Չէ, էսի շատ թանկ է։ Մենակ այն անունը ինչ է դրա։ Կրծքերը։ Լավ, էսի չենք տանում։ Բայց լավ, ինչ արժի, ուղղակի որ իմանամ։ Էսի սիրուն է, բայց։ Լավ, էսի թողենք, թող իրանք պարկեն։ Հանգչեք։ Գնացինք։ Օպա։ Նինա, մի մոռացիր, որ մենք կարևոր առաքելության ենք այստեղ։ Շատ точно։ Էս մի կողմով կգնամ հարցանի։ Արել ջան, նա արի էլի մա։ Հա։ Էս մի շորով, էս Պիջակը կլինի քո հագին։ չի լինի Օվսան։ Ես գիտեի, որ չեմ գտնելու իմ հագ։ Մենք կգտնենք, մենք դեռ 30%-ն շուկայի չենք նայել։ 30, 40, 70։ Էս Անի Արզումանյանի լուքն է։ Այո, եւս 99 հատ կա։ Գնացինք։ Նայ, քանի որ մենք քիչ ժամանակ ունենք, ես կարծում եմ, որ մենք պետքա սև շոր գտնենք ինձ։ Մեր main նպատակը, yeah, black dress գտնելն է։ Sorry. Okay. We are looking for black dress. Oh, or black պիջակ։ Իսկ դու սիրում ես առօրյայում կրել ավելի դասական, թե սպորտային լուքեր։ Սպորտային լուքեր եմ ավելի շատ սիրում։ Բայց ես քեզ դասականով տեսել եմ, ոնց հա քեզ սազում, ոնց հա Ապրես։ Նինային սազում դասական ինչ որ սիրուն Ապրես, շորեր։ բայց սպորտայինը ուղղակի հարմար է, թե չէ Հա։ ես սիրում եմ դասական լուքեր, ասեմ քեզ։ Իսկ օրինակ այս սպիտակ շորիկը չի լինի։ Չէ։ Օվսաննա ինձ սև շոր է պետք, ինչ սպիտակ, չի հասկանում։ Սև շոր ա պետք։ Օվսաննան։ Իսկ սև ակնոց, ուզում ես փորձես Սև ակնոց ուր է։ 300 դրամ ա, ուզում ես։ Բայց ես ուզում մուգ ապակիներով, էս ինձ սազում է, բայց Այդ քեզ սազում է։ Հա, մի քիչ սենց սուր ապակիներով եմ ուզում։ Օ, Հələ փորձ։ Հələ նայեք ինչ ճիշտ բան է։ Սառն է ամա։ Քեզի 500-ով տամ։ Ապրեք դուք, առնում եք։ Ուզում ես։ Հա, իհարկե։ Նինային սիրում եք։ Նինային սիրում եք։ Ոնց չեմ սիրում, իր դեմադրությունն է։ Ապրեք շատ։ Հա։ Շոր ա պետք արդեն, աքսեսուար շատ ունենք։ Բարև ձեզ։ Նինայի հագով զգեստ ունեք, բայց բան այնտեղ չդրեցի։ Էս կապույտը կլինի Նին։ Չէ, Օվսաննա սև։ Դե մուգ կապույտն էլ ա, էլի սև։ Համարյա սև ա։ Էս սպիտակը։ Ոտս Լենա։ Բայց շատ սիրուն կոշիկ ա։ Բայց ես ինձ սիրուն ա։ Մազերիդ հետ շատ սիրուն կլինի։ Հո, հո։ Չէ, հələ նայեք։ Ինչքան արժի։ Ինչ արժի։ Հատը 500։ 1, 2, 3, 4, զույգ հատ առնեմ։ Երկու հատ առնեմ, Դե զույգ մեզ առնեմ։ զեղչով չեք տա մի քիչ։ Չէ։ Չի, չէ։ Հա, ես նախկինիս հարսանիքին եմ գնում, ուզում եմ սենց զույգ ծաղիկներ տանեմ։ Ինքը իմիջիայլոց սուր ծայրեր ունի եւ դա նշանակում է, որ ես իր սիրտը խոցելու եմ։ Մերսի շատ։ Մի հատ էլ որ սիրուն շոր գտնի։ Մի հատ սև շոր կամ շուբ, շոր կամ շուբ։ Սենց նախկինիս էս ճտ, ճտ։ Բա խի ամուսնանում։ Ինչ Դու դեռ չսպասես։ սիրում ես իրեն։ Ասի սպասի մի քիչ նիհարեմ, կպսակվենք։ Ասես չէ, ամուսնացավ։ Թամ Ավելի լավ, Իհարկե, մերսի շատ, ես ավելի լավ ապրեք շատ։ Դու այդպես էլ կասես, ասա դու ամուսնացի, հետո դու կնախանձես, թե ես ինչ լավ տղա եմ։ Այո, տենց է ասել եմ, ասեցի, Դու ավելի լավին ես ասեցի, որ ես արժանի։ ավելի լավին եմ Այո։ արժանի։ Շատ հոյակապ մարդիկ են, դե անկեղծ եմ ասում, շատ սրտաբաց ու շատ զգացված եմ ես։ Я поднимаю свой бокал, чтоб выпить за твое здоровье. Շատ մեծ մարտինի բաժակ եմ գտել։ Ինչ Ես իմ բաժակով եմ գնալու, շնորհակալություն։ Մենք սա գնում ենք, կներեք ինչ արժի այս բոկալը։ 1000 1000 դրամ։ Մարիամ, Մարիամ։ Նինան գնում է տուն, Նինան գնում է արդեն խանութ, սուպերմարկետ, մեկ է Մարիամ, Մարիամ։ Չէ։ Եղավ, բլուզ էլ ունի։ Բայց այս յուբկան իմ դուրը եկավ, կասեք ինչ արժի։ 2000։ Ես այս գտա, ես սա գտա, սա շատ կարևոր ատրիբուտ է տխուր կին լինելու համար, սա ձեզ շնորհակալ եմ։ Я Ես հարյուր էի поднимаю свой бокал։ Դա մարդիկ ավրերամարդ։ Հաստատ, բարի մարդիկ եք, Լավ բան ասեն, ես չանամ։ Նա ես մե լավ բան ասեն։ Բայց լավ բան են ասում, չէ՞ աղջիկ, ինչ լավ բան են ասում։ Ոնց էր տպավորությունը Շատ լավ, շուկայից։ ամենակարևորը բարեհամբույր լավ մարդիկ են ու մենք պետք է իրանց աշխատանքը գնահատենք, որովհետև իրանք այս շոգին, այս արևին գալիս են ու աշխատում են, Այո։ ապրեն Եվ իրանք միանշանակ իսկական։ հնարավոր է այստեղից շատ հավես Հա, ստեղից կարելի է շատ հավես լուքեր գտնել։ Այո։ Ես անգամ իմ այս մեծ գուրգուրիկների կարողացա գտնեմ ինձ լավ շոր։ Դուր եկավ վերջնական արդյունքը։ Նախկինի հարսանիքի համար ոնց է։ Հոյակապ։ Kundu kicks, hot pink lips, sipping coffee like she don't care. Punk t-shirt, wanna be her. Gotta see the way she whips her hair. Girl, you know you got it, ain't no way to stop it. Girl, you make it easy like 1, 2, 3. She don't wanna know, no, no. She is on the go, go, go. See her rocking those ripped up jeans like the cover of a magazine. Oh, she. Այսպես մեգա դրական եթերով էլ ավարտում ենք։ Հուսով եմ հավանեցիք Նինայի լուքը, կարող եք մեկնաբանությունների դաշտում գրել, թե ինչքան եք սիրում Նինային եւ իր կերպարները։ Եվ ես համոզված եմ, որ քո Instagram-ի կերպարների համար սա ֆանտաստիկ է լինելու, Նինա։ Այդ կուկուրուզը կտակ Նինային ինձ։ կուկուրուզ են հյուրասիրում։ Մերսի շատ։ Ահա որ շատ են սիրում Նինային բոլորը, իսկ մեկնաբանություններում կարող եք գրել էլ որ հայտնի մարդուն եք սիրում, որպեսզի հաջորդը իրեն հյուր կանչենք։ Շնորհակալ ենք։ Ինչ անշնորհք եմ։ Свет мой, зеркальце, скажи, да всю правду доложи, кто на свете всех румяней, всех белее и прекраснее. Ты, Նինա ջան։ Կադվինը փչացել է այս հայլուխը, Նինա ջան ասում։